Պատերազմի սկսելու պահին եղել եմ աշխատանքի վայրում, դրանից հետո մեզ տեղափոխել են մի բան, նկուղ, որտեղ գիշերը մնացել ենք ու անդադ նկուղ լուրեր էր գալիս, որ այ բան, թուրքերը շուտով փակում են ճանապարհը, Մարտակերտը կտրում են, թուրքերը փակում են ճանապարհը, Մարտակերտը կտրում են եւ այլն, եւ այլն, ու ամենաշատը ես ինչից վախերում եմ, վախերում եմ գերին կնելուց։ Ու անդադ մտքիս մեջ այդ ողջ գիշերը, դեր 19-20-ի գիշերը, որ մի բան էլ չկա, որ ինձ սպանեմ, անդադ դա եմ մտածում, մի բան էլ չկա կողքս, որ ինձ սպանեմ, որովհետեւ այդ գերին կնելու բան կար էլի, այդ հանկարծ եթե մտնեն ինձ սպանեմ էլի, որովհետեւ այդ գերիվարման բան կար, այդ ահ կար ուղղակի, չէի ուզում էլի այս ամեն ինչը բան։ Հետո զանգեցի ամուսնուս, ասեցի, «Սենց լուրեր կա, գուցե Ստեփանակերտ գնանք»։ Ինքը իմացա, որ ես բան եմ անում, ասեց, դե հետո այդ նկղում շատ կանայք ու երեխաներ կային։ Այդ կանեք ասեցին, բա ձեր ֆորդով եք գնալու բան, մեզ էլ տարեք էլի ձեզ հետ, մեզ էլ տարեք, մեզ էլ տարեք։ Ու ամուսնուս ասեցի, «Էստեղ շատ կանայք ու երեխաներ կան, ու շատերի ամուսիններն էլ պոստերում են, բան, ինչ անենք»։ Բան ասեց, «Դե սաղին ասա թող դուրս գան, գանք ու գնանք»։ Ու դենց եկան լցվեցին այդ բեռնատարի ֆորդում, ինչքան մարդ էր տեղավորվել, որսս մի կերպ էր դուրը փակել, որ տեղավորվեն այդքան մարդիկ, որտեղ իրանց էլ լուրեր են գալիս, որ գնում են օդանավակայան, օդանավակայան ավելի անվտանգ է, չգիտեմ ինչ վերս կորոշեն, մեզ էլ տարեք, մեզ էլ տարեք, որտենց մենք դուրս եկանք։ Ես հասցրի մեր տնից վերցրեցի մի հատ համակարգիչս, մի հատ էլ ադյալ, որ ուղղակի կարողանք մրսենք, ինչ որ կծածկվենք էլի։ Եվ վերջ գնացինք, անգամ ալուր չվերցրի, մտածելով որ գուցե եթե մնալու ունենք Ստեփանակերտ, այնտեղ էլ չկա հաց, կարող է ինչ-որ մի բան լինի, այսինքն մի տոպրակում ալուր կար, այդ էլ չվերցրել հետը, այսպես մտածել եմ որ նախ տեղ չկար, երկրորդն էլ դրա ժամանակը չէր էլի կարծես։ Հետո մինչև ամսի 25-ը գնացինք, 24-ի արդեն ճանապարհը փակել են, հաջորդ օրը մենք չկարողացանք այլևս հետ դառնայինք Մարտակերտ։ Ոչ մի հնարավորություն այլևս չկար, մեր հետևից անմիջապես ճանապարհը փակվել էր։ Մենք արդեն 24-ի արդեն որոշում կար, որ ինչ-որ մարդիկ են դուրս գալու, ու ասեցին, որ Մարտակերտից արդեն մոբիլիզացում են մնացած մարդիկ ու գալիս են, որ դուրս գան։ Արդեն հասկացանք, որ պիտի դուրս գանք։ Մինչև վերջի պահը, երբ որ մենք անգամ այդ մտածում ենք դուրս գանք, չգանք, մտածում ենք մինչև վերջի պահ, որ որոշում փոխվելու է, մի բան փոխվելու է, որոշում փոխվելու է, ու մենք բնակվում ենք այդ ժամանակ ամուսնուս ընկերոջ տանը, ինքն էլ չէր հավատում, ինքն էլ ասում է, «Ա, չէ, կարա չտենց լինի, էսա մի պեն կորոշե»։ Ոչ մեկս չենք հավատում, որ դա մեր բանն է, էլի սենց վերջ պիտի դուրս գանք։ Շատ ծանր էր, ես չեմ հասցրել Մարտակերտին հրաժեշտ տամ, որովհետև մտածել եմ, որ հետ եմ դառնալու Մարտակերտ, չեմ մտածել, որ գալիս եմ ու ստեղից պիտի շարժվեմ, տենց չէր, ուղղակի սենց թվում էր, թե ուղղակի անցումային ժամանակա, պիտի այդքան մարդկանց տեղափոխենք, մենք էլ իրանց հետ գնանք, կգնանք ու այլ որոշում կկայացվի։ Շատ ծանր էր այդ որոշումը, երբ որ մենք արդեն այլևս պիտի գնայինք, այդքան մեքենաներ կար մեր դեմից, այդ շատ մեքենաներ կար հազարավոր մեր հետևից, բայց մի պահ ես դուրս եկա, երբ որ դուրս եկա, սենց նայում էի այդ գնացող մեքենաների հոսքին, չգիտեմ ինչու, սենց մի տեսիլքի նման մի բան եկավ, որ այդքան մեքենաները նորից կարծես հետադարձ ճանապարհի վրա են, սենց տեսիլք էր իմ մոտ էլի, ու տեսա, որ կարծես է ինչքան ուղղություն դեպի Հայաստան էր, այդքան մեքենաների ուղղությունը դեպի Արցախա լինելու, ուղղությունը պիտի փոխվի դեպի Արցախ, այսպիսի զգացողություն ունեցա, գուցե դա նաև ինձ խաղացնելու համար էր, չգիտեմ, չգիտեմ ինչ էր, բայց եկավ այդ մտքիս, այդ պահին և այդ օրը հնարավոր չէր դրա մասին անգամ երազել, մտածել, բայց այդ պահին եկել էր, ես դուրս է եկել, ուսես նայում է մեր դիմացից գնացող այդ հազարավորների հոսքին, ու հենց այդ եկա, որ շատ խաղ եկա, շատ հանգիստ, որ մենք հակառակն ենք ունենալու, ու նստեցի մեքենան, մենք իհարկե դաժան պահեր ունենք հակարին անցնելու մասով, որ անհանգստություններ ունենք, այդ մինչև դեկտեմբեր ամիսը ճիշտ ասած տարբեր աշխատանքներ էի փնտրում իմ երկու մասնագիտության ուղղությամբ, հետո հասկացա, որ աշխատանք ունենալու համար պետք է նաև
վերապատրաստվել, նոր կրթություն ստանալ, սկսեցի գրանցվել տարբեր հնարավոր կրթական տեղերում, որպեսզի վերապատրաստվեի որպես մասնագետ, աշխատանք գտնելու բանով։ Հիմա ունեմ աշխատանքի առաջարկներ երկու տեղից Բարքասու, բայց շարունակում եմ վերապատրաստման դասընթացներս։ Սա լրացուցիչ ուժեր և ռեսուրսներ ունենալու համար է, ինչպես նաև հողակցվելու, այսինքն հարմարվելու, ողականությունը հեշտացնելու համար։ Ես գտնում եմ, որ եթե կանք այսօր, այստեղ ապրում ենք, պիտի մտածենք հենց կանգնելու համար, որ կանգնենք, իմանանք ինչ ենք ուզում այսօր և վաղը։ Վաղվա համար կոնկրետ, այսօր մեզ պետք է այդ աշխատանքը, որ մենք ունենանք, աշխատանք էլ ենք ունենալու, բայց վաղվա համար ունեմ գաղափարներ, ունեմ հույսեր, ունեմ երազանքներ, իսկ այդ ամենը կապված է իհարկե Արցախ վերադառնալու հետ։ Ես մեկ վարկյամ չեմ դադարում, որ մենք Արցախում այն հույսից, այն մտքից, որ մենք Արցախում չենք լինելու, Արցախը մերի չի լինելու։ Դժվար եմ երազում այդ մասին, որտեվ երբ որ երազում ես, պիտի էտապով երազես, մտածես վաղը ինչ է լինելու։ Եվ այդ երազելը հիմա շատ եմ դժվարում, այնքանով որ վախենում եմ հանկարծ այդ շատ երազելուց, շատ երազանքի այդ բանով գնալուց, բայց չեմ դադարում այդ մասին այդ հույսից փայփայել։ Մենք պետք է այսօր այստեղ լինենք, Մայր Հայաստանում լինենք, ուժեղացնենք Մայր Հայրենիքը, մեզ երբեք օտար չզգանք այստեղ, մենք զգանք, որ Հայաստանը Մայր Հայրենիքն է և մեր բոլորիս Հայրենիքն է։ Եվ ոչ ոք մեզ չի կարող ասել, որ Արցախցին այստեղ կամ փախստական է, կամ օտար է, կարող է միայն ասել, որ մենք բռնատեղահանված ենք մեր բնական վայրից, ուրիշ ոչ մի բան։ Մենք բոլոր իրավունքները ունենք մեր հայրենիքի հանդեպ, հայրենիքը մերն է, մենք էլ հայրենիքինը, հայրենիքը մեզ ընդունում է սիրով, մենք էլ նույնպես նրան ջերմությամբ։ Արցախն էլ մայր հայրենիքի մի հատվածն է, որ պիտի անպայման վերադարձվի, պիտի անպայման վերադարձվի, որպեսզի հայրենիքը ամբողջական լինի։